Տարվա այդ 13-ին հայարաքելական եկեղեցին նշում է տիարն ընդառաջը։ Վանաձորի Սուրբ Գրիգորն Արեկացի եկեղեցու բակը մարդաշատ է եղել։ Մոլորակը ներկայացնում է բառացի օրեն րոպեները առաջ ավարտված զոնախմբության տեսագրությունը։ Ջրատար և կոյուղատար խողովակները վաղուց շարքից դուրս են եկել, շենքի առաջին երեք հարկերը վերածվել են հասարակական զուգարանի, իսկ հարակից շենքերի բնակիչներն իրենց ձախն են թափում այս շենքում։ Վանաձորի Համբարձումյան 8 շենքի կարճ նկարագիրն է։ Իրանք ոտով էլ չէին քալի դիմաշրջի շոֆերները, ավտոյով էին քալի։ Խայտառակ դրություն է, խայտառակ։ Տանիքը կարելի ասել բացակայում է, իսկ մոտակայքում աղբամանի բացակայությունը բնակիչներին ստիպում է սպորտով զբաղվել։ Համբարձումյանի նշենքում էլ իրավիճակն այսպիսին է։ Տանիքում ասենք նորմալ շիկուր չկա, իրքան դիմել ենք, նույն վիճակով էլ մնացել են։ Եվ տեղի է ունեցել պահանջվում է ստախոսներ կայացման պրիմիերան։ Բարս տարին չի ամդիպի, ուրի նարար մի նարար։ Մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Այսօր Վանաձորի Սուրբ Գրիգորն Արեկացի եկեղեցու բակը մարդաշատ էր։ Փետրվարի 13-ին հայարաքելական եկեղեցին նշում է տիարն ընդառաջը։ Տոնը համընկնում է Քրիստոսի Աստվածահայտնությունից հունվարի 6-ից 40 օր հետո ժամկետին և նշանակում է ելնել տիրոջն ընդառաջ։ Տոնի ժողովրդական անվանումներն են Տերնտես, Տերնտես, Տերնտես։ Հայոց եկեղեցու կանոնի համաձայն տոնի նախորեին երեկոյան ժամերգությունից հետո կատարվում է նախատոնակ։ Այն ավետում է Տերոնի տոնի սկիզբը, սովորաբար նախատոնակի արարողության ավարտին կատարվում է անդաստանի արարողություն, որի ընթացքում էլ օրհնվում են աշխարհի 4 ծագերը։ Անդաստանին հաջորդում է մոմերի օրհնության արարողությունը։ Եկեղեցուց վերցրած կրակով եկեղեցիների բակում վառվում են խարույկների Փրեփ Քրիստոսի լույսի խորհրդանիշ, և այդ խարույկների վրայով թրջում են նորապսակ զույգերը։ Ուսումնասիրությունները գտնում են, որ կրակ վարելու ավանդույթը գալիս է հեթանոսական բազմաստվածության ժամանակաշրջանից։ Նման տոն կա նաև պարսկական մշակույթում։ Տոնը պարսկերեն կոչվում է չհաշրամբե սուրի, չհաշրամբե չորեքշաբթի և սուր խնջույք բառերից։ Նորապսակներն այսօր ցատկել են կրակի վրայով նվերներ ստացել ՀՀԿ-ից։ Վերնկարահանող խումբը րոպեները առաջ է վերադարձել։ Տեղի ունեցածը ներկայացնում ենք առանց մեղնաբանության։ Երջանկություն, առողջություն, թող գտնեն շատ-շատ երեխաներ։ Կցանկանանք երջանկություն, իրար հասկացած լինեն, ամենակարևոր որ իրար շատ սիրեն ու միշտ միասին լինեն անկախ ամեն ինչից։ Նույն է, բան չունեմ ցանկ, կարևոր երջանիկ լինեն ու շատ հետաքրքիր հաճելի տոնա միշտ իրար անբաժան լինեն, ամենակարևոր դա։ Այո, շատ հաճելի էր։ Այսօր փետրվարի 13-ին մենք տոնում ենք տիարն ընդառաջը, որը մեր ընտանիքների և նորապսակների տոնն է։ Ինքը տոնը ավելի շատ երիտասարդական է և հանրապետական կուսակցությունը որոշեց այսօր տոնը խորհրդանշող աղանձներ բաժանել մեր նորապսակներին և երիտասարդներին։
Շառնակում ենք թողարկումը, հիմա խնդիրների մասին։ Համբարձումյան ուտ շենքը վթարային չէ, բայց բնակիչները պնդում են, որ եթե համապատասխան մարմինները վթարայնության աստիճանը որոշեն, ապա արձանագրությունը մխիթարական չի լինի։ Ջրատար և կոյուղատար խողովակները վաղուց շարքից դուրս են եկել, շենքի առաջին երեք հարկերը վերածվել են հասարակական զուգարանի։ Իսկ հարագից շենքերի բնակիչներն իրենց ախն են թափում այս շենքում։ Մի խոսքով, անուշադրության մատնված հերթական շենքն ու բնակիչների խնդիրները Վաչե Մատինյանի տեսանետ։ Վանաձորի Համբարձումյան 8 հասցեում բնակվողները երկրաշարժից հետո մինչև օրս կորցրել են իրենց հույսը, որ կգա մի օր ու պատկան մարմինները ևս ուշադրություն կդարձնեն իրենց խնդիրներին։ Թեև շենքը ընդգրկված չէ քաղաքի վթարային շենքերի ցանկում, բայց մեղմ ասած այն գտնվում է սոսկալի վիճակում։ Բնակիչներն արդեն 27 տարի է, ինչպես իրենք են ասում, բնակվում են հանրային զուգարանի վրա։ Սաղ զուգարանա, սաղ այդ կանալիզացիաները պատռել ա, տեղ չկա կնալու, հնար չկա, կարմ չենք ապրենք։ Շենքի առաջին երեք հարկերը նախատեսված են եղել խանութների, դեղատան, բնակբաժնի և այլ պետական կառույցների տեղակայման համար, իսկ հիմա այն թալանված, պատերը քանդված, անմխիթար վիճակում է։ Սրտի պատճառով չեն գործում ջրամատակարարման և ջրահեռացման խողովակաշարերը։ Բնակիչները սեփական ուժերով առանձին ջրի խողովակը տարել են սեփական բնակարան։ Ջրամատակարարում ընդհանրապես չենք ստանում ձմեռները, մենք ամբողջ ժամանակ տակացնում ենք, վերջապես ինչ պետք է անում ենք, բայց չի լինում, սառը մեջնու տրակը, ու մենք ջրից զրկվում ենք ամբողջ ձմեռվա 3 ամիսը, կարելի ասած։ Ամբողջ կոյուղ ու ջրերը են ատրուբեկը, բնակիչներով հավաքեցինք, որ այդ երկը լուծենք, հնար չեղավ, որովհետև շենքի երրորդ հարկը բաց է, ցուրտը, հա, որը գողանում են, թալանում են այդ խողովակները, կոյուղի որն է, որ ձմեռը գալիս է սաղ սառեցնում, տրուբեկը տրակացնում։ Շենքի բնակիչները բազմիցս դիմել են թե քաղաքապետարան, թե մարզպետարան, անգամ նախարարություն։ Նրանցից մեկը դեռ 2000 թվականից դիմում է ներկայացել կառավարություն, պատասխանը եկել է, որ կվերանորոգվի ու կամրացվի, բայց մինչև օրս ոչ մի աշխատանք չի կատարվել։ Գնում են քաղաքապետ, ասում են դիմել ենք մենք էլ կառավարություն, կառավարությունն էլ ես պատասխանում, ֆինանս չունենք։ Տակն ավելի եւ հավորա այս ներքևը, որ երեք կարգը բնակելի չի։ Ու ամբողջ ժամանակ այս ձմեր մենք լացովու ողբով ենք ապրել, որ ոնց է կեղտաջրում մեր տուն թափում։ Պատկան մարմինների կողմից անտերության մատնված առաջին երեք հարկերը վարորդների ուշադրության կենտրոնում են։ Ըստ բնակիչների, վարորդների համար այն ծառայում է որպես զուգարան, իսկ հարակից շենքերի բնակիչների համար աղբավայր։ Շենքերի բնակիչների կողմից փշալալերով փակվել է տարածքը, բայց վարորդներին դա էլ չի խանգարել, հիմա էլ մեքենաներով են մտնում։ Երեք հարկը զուգարանի համար է, դուք գնացեք ձեր իմաստելով չի, դուք գնացեք ձեր աչքովը տեղեք, գալիս են իրանք, ոտով էլ չէին գալի այդ մարշրուտի շոֆերները, ավտոյով էին գալի, խայտառակ դրություն է, խայտառակ։ Առաջին հարկերի աղբավայրը անտանելի է լինում ամռանը, կաշահոտությունը տարածում են բնակարաններով, իսկ շքամուտքերում վազվզում են առնետները։ Տարածքը սանիտար հիգենիկ նորմերին չի համապատասխանում, անգամ առողջապահության նախարարության կողմից է դա արձանագրվել, իսկ քաղաքաշինության նախարարությունը շենքը ճանաչել է նորոգման ենթակա։ Էլ մի հատ դուք ես կարտացեք, տես ինչ արա տալիս, ասում ես շուտապույտ կվերանորոգենք, շուտապույտը որն է։ Այս խնդիրներին էլ միանում է տանիքի անմխիթար վիճակն ու վերելակի բացակայությունը։ Դե վերելակը ցանկալի կլեր, որ վերելակն է նորոգվեր, որովհետև հաշվանդամներ ունենք ահագին, այո, պրոբլեմներ, հիվանդություններով տարապող մարդիկ կան էլի։ Վաչե Մատինյան, Արեն Ավագյան, Մոլորակ։ Իսկ Համբարձումյան 9 շենքում խնդիրները համեմատաբար քիչ են, իհարկե, եթե համեմատում ենք նախորդ խնդրի հետ։ Իսկ առհասարակ այստեղ էլ պակասանելիքներ չկան, տանիքը կարելի է ասել բացակայում է, իսկ մոտակայքում աղբամանի բացակայությունը բնակիչներին ստիպում է սպորտով զբաղվել։ Պատկերն առավել պարզ տեսանյութում։ Համբարձումյան 9 շենքը շահագործման հանձնվել է 1980 թվականին, 5 հարկանի է, ունի 35 բնակարան, 88 երկրաշարժից հետո շենքը դարձել է վթարայնության երրորդ կարգի միջին սահմանի, հիմնականում տուժել են առաջին 3 շքամուտքերը։ Բնակիչների հիմնական մտահոգությունը շենքի տանիքի անմխիթար վիճակն է, թեթև քամի և տանիքի բոլոր թիթեղները շարժվում, թափվում ու փշուր-փշուր են լինում։ Տարածաշրջանին բնորոշ անձրևային եղանակներին ու ձյան հալոցքին շենքի վերին հարկի բնակիչները ժամեր են անցկացնում կտուրում, իրենց ուժերով բազմիցս փորձել են խնդիրներին լուծում տալ, Վանաձորի քաղաքապետարանի համատիրությունների և բնակարանային տնտեսության բաժնից էլ խոստացել են փոխհատուցել, սակայն ծախսերը շատ մեծ են, իրավիճակը շատ բարդ։
տանիքը ամմխիթար վիճակը մա, բավշե տանիք չկա, որ բարձանակ նայք, դուք էլ կտենաք ինչ վիճակը։ Ես 5-րդ տարի բնակիչ եմ։ 3 անգամ են որ պեշկի էին վառում, այն ժամանակ 3 անգամ ես տանիք եմ փոխել։ Բայց մի հատ մեղ չեն տվել, որ ասենք ես 5 դրամը հատկացրել են ինձ այդ կոմից։ Ես իմ ուժերով 3 անգամ տանիք եմ փոխել, բրցանում եմ պեշկ տալի անտենա դնեմ, ախպեր ջան, չի վերը շերվում է լրի։ Տանիքում ասենք նորմալ շիպեր չկա, իքան դիմել ենք նույն վիճակով էլ մնացել է։ Շենքի պատինքից մեկ այլ շենք կա, դրանց միջով էր դուրս հորդում ջրհորդանների ջուրը, խոնավեցնելով երկու շենքերի մի քանի բնակարանի պատերը։ Ջուրն էլ շենքի բակում կուտակվում ու ձմռանը սահադաշտի էր վերածվում, մյուս եղանակներին լցվում նկուղները։ Այդ ջուրի շներ ամբողջ պատերը ջրի մեջ կորում էր, սենյակներն էլ խոնավությունից ներս են ցափում էր, ստիպված խփել ենք, որ այդ մոմենտները չենի ռեմոնտ անենք, մի քիչ մարդավարին էլի։ Բարձանակ վերևից սենյակը նկարեք, ահա որ վիճակում է, էլի ոչ մարդկային, որ մարդը պիտի բնակի, ոչ չի համապատասխանում։ Համբարձումյան 9-ի բնակիչների մյուս մտահոգությունը աղբահանության հարցն է, շենքին մոտ աղբատար չկա, որոշ բնակիչների անփութության պատճառով նաև կրծողներն են շատ։ 2 կիլոմետր տանը մենք որ աղթափենք, կամ մանկապարտեզի հայատնենք տանը թափում, կամ բուլղարական դոմիկներ ենք հասնում, հետո կռիսներ են վխտում հայատներեմ, ասենք դա էլ երևի ինչ-որ սանիտարական ինչ-որ միջոցներ պետք լինի դրա համար, էլի այդպես բան էլ չկա ոչ մի կողմից, չգիտեմ ես դա ու պարտականություններն են, դա էլ պետք է վերանայվի երևի, էլի։ Եթե կա հնարավորա թող մոտիկ դնեն։ Ջրամատակարարման համակարգից էլ դժգոհություններ կան, ջուրը միացնում են ուշացումով, անջատում ճիշտ ժամանակին, հոսքի միջին տևողությունը ըստ բնակիչների 4-ից 5 ժամ է։ Վաղը ջրի օրա։ Զանգում ենք, ուրիշ տեղեր գալիս է, ես զանգում եմ, ասում եմ ջրմուխ, խիչի ջուրը գալիս։ Ժամը 12-ին կամ 1-ին կլի, բայց խի, եթե առավոտը ժամը 8-ից ջուրը գալիս է, ու չեմ պատասխանեմ, հեռախոսը ցած են դնում, քան բան կասեմ։ Տարիներ առաջ շենքի վթարայնության պատճառով բնակիչներից բնակվարձի գումար չէր կանձվում, սակայն 95-ից հետո շենքի կարգավիճակը փոխվել է, այդ օրից ի վեր վճարներ կրկին պահանջում են, սակայն բնակիչները հրաժարվում են գումար տալ, դրանից իրենց խնդիրները չեն թեթևանա, ասում են։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրն է, ներկայացնում է իմ գործընկերը։ Կներկայացնենք մարզում ինչ դեպքեր են գրանցվել։ Հերթապահության ընթացքում ստացված հրախոսազագի ընդհանուր քանակը 200 է։ Մեր կողմից մինչև այս պահը սպասարկված որևէ դեպք առայժմ չկա։ Փոխարենը ունենք 2 հեռախոսազանգ, որոնց խնդիրները վերաբերում էին քաղաքապետանի կոմունալ բաժնի գործառույթների հետ։ Դրանց երկուսն էլ փոխանցվել են համապատասխան ուրեմն մարմնին, մեկը արդեն սպասարկվել է, մյուսը կլուծվի վաղվա ընթացքում։ Իսկ մարզում դժվարանցանելի կամ փակ ճանապարհներ կան եւ եղանակ առաջկայում ինչպեսին է լինելու։ Ելնելով այսօրվա եղանակային բանապաստ պայմաններից, այս պահին միջհամայնքային, ինչպես նաեւ միջպետական բոլոր ճանապարհները անցանելի են։ Ինչ վերաբերում է կանխատեսումներին, ապա կարող եմ ասել, որ այս գիշեր եւ վաղը ցերեկը սպասում է ջերմաստիճանի բարձրացում 3-ից 5 աստիճանով առանց տեղումների։ Շնորհակալություն հիշեցնեմ իմ զրուցակից Ներանի Հարությունյանը 911 օրագրի համար այսքանը։ Տեղի ունեցել պահանջվում է ստախոզ ներկայացման պրեմիերան լեպլեցուն դահլիճ, բարձր տրամադրություն և բուրըն ծապողջուններ։ Օրվա մշակութային պատկերը ներկայացնում է Անի Հարությունյանը։ Սարս սարին չի ամդիպի, դուրի լալար ուրի Տեղի ունեցավ երկար սպասված ներկայացման պրեմիերան, պահանջվում է ստախոս ներկայացում նվիրված հայ մեծ կատագերգակ դերասան Կարպ Խաչվանկյանի հիշատակին, լեբլեցուն դահլիճ թերևս լավագույն գնահատականը։ Անսահման մեծ երևակայության տեր Թոդորոսը, ով ավելի շատ հայտնի է Փչան Թոդորոս անունով, ցանկանում է դառնալ դեպուտատ Ֆերեկիսի հատուկ օգնականը, ով փնտրում է ստախոս իր գործերի համար, խճճված պատմություն դեպուտատի տանը, քանի որ նրա կինն էլ Ջենին ոչ պակաս ստախոս է, բայց գեղեցիկ, թե ինչպես է ուզում Ջենին դուրս վռնդել Թոդորոսին իր տնից իր բարեկամ Ագիսի օգնությամբ, թե որտեղից է հայտնվում Միցակիցյան իր ամուսնու հետ և ինչ է ցանկանում դեպուտատից, ինչի համար է պատատի ասը ցանկանում ծեծել դեպուտատին, ինչու է կուլան տղամարդ տեսնելիս թուլանում, իսկ Վրասիդասը հայտնվում է այնտեղ, որ
որտեղ պետք չէ։ Թե ինչ ստել է փճում Թոդորոսը Պիպիցայի ականջին եւ ով է Սևազգեստ Խարիլաուսի բարեկամը։ Այս ամենի պատասխանը գտնելու համար առաջարկում ենք ինքներդ դիտեք ներկայացումը եւ փորձեք գտնել ստախոսին։ Անի Հարությունյան, մոլորակ։ Օրվա լրահոսից այս թողարկման համար առանձնացրել էինք այսքանը։ Ես ձեզ հաջողի հանգստյան կիրակի եմ ուղղում, ցտեսություն։